Մայիսի 9-ին լրացավ Խորհրդային Միության հայրենական մեծ պատերազմում ֆաշիստական Գերմանիայի դեմ տարած հաղթանակի 71-ամյակը։ Հիշեցնենք, 1941 թվականի հունիսի 22-ին առանց պատերազմ հայտարարելու ֆաշիստական Գերմանիան հարձակվեց Խորհրդային Միության վրա։ Բոլոր 16 հանրապետությունները միահամուռ ոտքի կանգնեցին ի պաշտպանություն հայրենիքի։ Վրաստանի բոլոր շրջաններից մարդիկ մեկնեցին ռազմաճակատ։ Խալկալակի շրջանը ևս անմասն չէր հայրենիքի ազատագրմանը զինվորագրվելուց։ Կատաղի մարտերից հետո միլիոնավոր անմեղ կյանքեր խլելով 1945 թվականի մայիսի 9-ին պատերազմի ելքն ավարտվեց Խորհրդային Միության հաղթանակով։ Այս տարի Ախալքալաքի մունիցիպալիտետի վարչությունում վետերանների ընդհանուր թիվը 17 հոգի է։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս մեծ հաղթանակին նվիրված նրանց շքերթը Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Սամվել Պետրոսյանի եւ տեղական ինքնակառավարման ղեկավարների ուղեկցությամբ վարչության շենքից մինչև հայրենական մեծ պատերազմի հերոս Վաչագան Վանցյանի կիսանդրու մոտ հարգանքի տուրք մատուցելն էր։ Վաչագան Վանցյանը ծնվել է 1913 թվականին Ախալքալաքի շրջանի Զակ գյուղում, պատերազմի ժամանակ մարտնչել է Մեծ Բալթիկայում, Լիտվայի Ուգմերգի շրջանի Մեմել գետի ափին, եղել է գնդացրորդ, պլացդարմը կյանքի գնով փակելու արդյունքում հետմահու արժանացել է հերոսի կոչման։ Մեծ հաղթանակի կապակցությամբ շնորհավորանքի խոսքեր ասաց վաստակաշատ մանկավար, բանաստեղծ, աշխատանքի եւ հայրենական մեծ պատերազմի վետերան Մկրտիչ Քթոյանը։ Մեր արաբան հաղթանակի օրը դարձել է տրադիցիա եւ ամեն տարի նշում է։ Շնորհավորում եմ բոլորիդ մեր փարաբանդ հաղթանակի արդիվ կամենում բոլորիդ քաջարողություն, երկարակերպություն, առողջություն եւ ամենայն բարիքներ։ Ավել եմ միշտ պայծառ փայլի իր խաղաղությամբ, ջերմասնի ողջ աշխարհի բնակությամբ, կորչի պատերազմ։ Կորչի պատերազմ։ Մեր շրջանում այժմ կա ընդամենը 17 վետերան, որոնցից 7 քաղաքում են ապրում, 10 գյուղում։ Քաղաքաբնակներն են Աբրամյան Սետրակը, Ագոպյան Աշիգը, Հլրտյան Արտյուշը, Կարախանյան Հայգազը, Մկրտիչ Քթոյանը, Վենյամին Խաչատրյանը, քաղաքից, գյուղերից, թվեմ գյուղերից են, թե կարիք չի կային գալիքով։ Ինպես որ սիրելի բարեկամներս, կյանքի չգրված օրենքն է իր գործը կատարելը, հասակը հասնիկը, միրգը հասնիկը, հետո կյանքնիկը։ Շնորհակալություն կամ ուշադրության համար։ Մայիսի 9-ը հայ ժողովրդի համար կրկնակի տոն է, քանզի այս տարվա մայիսի 9-ին լրացավ նաև Արցախյան գոյապայքարում Շուշիի ազատագրման 24-ամյակը։ Երկու հաղթանակների կապակցությամբ վետերաններին եւ ներկաներին ողջունեց Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Սամվել Պետրոսյանը։ Այսօր բոլոր ժողովուրդները, բոլոր դեմոկրատական պետությունները նշում է հրաշալի տոն Սովետական Միության կազմի բանակի հաղթանակը ֆաշիստական Գերմանիայի նկատմամբ։ Հեսա մենք բոլորս գիտենք ինչ գնով մենք հասել ենք այդ հաղթանակի, եւ հեսա մենք բոլորս պատական ենք խոնարել մեր գլուխները մեծ պատերազմի զոհվածների հիշատակին։ Խոնարվելով իր հիշատակի առջև մեր գլուխները, մենք պետք է միանգամ ևս ուզում եմ պաշտպանել ես խոսքը պարոն Ինգե Քթոյանին եւ ասել ոչ պատերազմի, մենք պիտի ամեն ինչ պիտի անենք, որ ֆաշիզմը չվերածնվի։ Բոլոր ժողովուրդները պետք է ապրեն հավասա, եւ եթե ինչ-որ միտեղ դուք լսեք, ինչ-որ մի ժողովուրդ ասել, որ ես ինչ-որ արավելություն ունեմ մյուս ժողովրդի նկատմամբ, դուք իմացեք, որ այդ պայիսը կսկսվի ֆաշիզմը, եւ մենք բոլորս պետք է մեր բողոքի ձայնը բացասնենք եւ չթողնենք, որ այդ ձեւի մտքեր ծնվի։ Բոլոր ժողովուրդները պետք է ապրեն հավասար։ Եվ պետք է ես մի ասեմ նաեւ, որ
հայ ժողովրդի համար այսօր կրկնապատի է մեր ուրախությունը, քանի որ նաև ասում ենք, նշում ենք Շուշիի ազատագրման օրը։ Օգտվելով առիթից, ես բոլորին ուզում եմ շնորհավորել այսօրվա հրաշալի տոնի կապակցությամբ, մաղթել առողջություն, առաջադիմի երկարկյանք ձեզ վետերաններ և բոլորիդ խաղաղություն։ Եվ պետք է ասեմ, որ այսօր մեր կառավարությունը և մեր մունիցիպալիտետը համատեղ իրար հետ ընդունել են որոշում, որ վետերաններին կառավարության կողմից պետք է պարգևատրեն 600 լարիով փող, և մունիցիպալիտետը պետք է պարգևատրեն 300 լարիով փող։ Մենք մի անգամ եւս հարցերը շնորհավոր ենք բոլորին, ու թույլ տանք, որ այդ պարգևատրեն։ Շնորհավորանքի ջերմ խոսքեր ասաց նաև Ախալքալաքի մունիցիպալիտետի Սակրեբուլոյի նախագահ Համլետ Մովսեսյանը։ Ինչպես դուք գիտեք, հայրենական մեծ պատերազմից հետո, այդ փառավոր հաղթանակից հետո, մենք ջավախցիներս ամեն տարի հավաքում ենք այդ պատերազմին հերոսի կոչում ունեցած մեր Վաչագան Վանցյանի այսքան անդրու մոտ և մեր հարգանքի տուրքը մատուցելու և գլուխ խոնարհելու բոլորային մարդկանց հիշողության առջև, որոնք իրենց կյանքը զոհեցին այդ հայրենական մեծ պատերազմի գերմանական ֆաշիզմի դեմ։ Եվ այսօր իրոք, ինչպես պարոն Պետրոսյանը նշեց, մեզ համար կրկնակի տոն է, հաղթանակների տոն է, և այսօր նշվում է նաև Շուշիի, մեր Արցախի ազատագրման հաղթանակի օրը, և միջալոց նաև տեղյակ պահեմ, որ նաև մեր պատգամավորը պարոն Պետրոսյանը շնորհավորանքի նամակ է ուղերձ եղել Արցախի Հանրապետության նախագահին, ժողովրդին և բոլոր այն զինվորներին, որոնք նույնպես այսօր մարդնչում են այդ խրամատներում։ Դուք գիտեք, որ նաև այս վերջի ապրիլյան 4-րդ ընթացքում մեր հայ ժողովուրդը, մեր ազգը մեկ անգամ եւս ապացուցեց, որ իրենք համախմբված են և ցանկացած պահին պատրաստ են իրենց ոխերին թշնամուտ դեմ պայքարելու և հաղթանակների հասնելու համար։ Իմիջիայլոց նշեմ նաև, որ հերոսները դա գեներից է գալիս, ինչպես այստեղ մեր հարգարժան վետերաններն են, մեր հայ ժողովրդի գեների մեջ միշտ այդ հերոսությունը նշվում է իրակեներով և պայքարում են այդ մարդիկ իրենց հողի, իրենց ազատության, իրենց երջանկության, իրենց երեխաների, իրենց վաղվա օրվա համար։ Ի տարբերություն մեր հակառակորդին, որոնք իրենց ժողովրդի ռեսպեդության կողմից հերոսի կոչման են արժանանանում, եթե նա կարողանում է կացինով սպանել իր կողքին քնած ընկերոջը, եթե նրանք ընդունակ են ականջ կտրելու, վիզ կտրելու, դրավոնով են իրենք հերոս դառնում, իսկ մեր հայ ժողովրդի, մեր զավակները իրենց հողի, իրենց ժողովրդի ազատության ու անկախության համար։ Այդ տարբերությունը իհարկե ժամանակները փոխում են, բայց այս մարդիկ աշխարհակահաղական ընկալումը փոխվում է, մարդկանց մոտեցումը, բարի հարաբերությունները, բայց այս մարդիկ մնացել են եզրագծից, ընկալմից այնքան ցածր, որ ընդունակ են նման վայրագություններ կատարելու համար։ Եվ այսօր ուրախ եմ, որ մեր վետերանները իհարկե նշեցինք, որ մնացել են 17-ը, իմիջիայլոց տեղյակ պահին, որ նաև մեր Համբոբաբը Խանդոգյուղից մահացել է իր հուղարկավորությունը, հավեր շիշատակ նաև Համբոբաբին, որ այսօր մեր վետերանների հետ չի, և այսօր մենք հավաքվել ենք այս մեր օրինակով, նաև այստեղ են գտնվում մեր հայրենական պատերազմի վետերանների զավակները, թոռները, ծորները, և այս հրաշալի երեխան, որ այստեղ զինվորի հագուստով կանգնած է, ցավացուցում է, որ մենք ընդունանք ենք ցանկացած պահին մարտնչելու։ Իհարկե, պատերազմը միշտ չարիք է եղել, միշտ մայրերի աչքերից, մեր երիտասարդ կանանց աչքերից միշտ արցունք է հոսել, մեր կարգամեցողությունն է, որ երբևիցե ցանկացած կին իր աչքերից արդություն չհոսի և ցանկացած երիտասարդ կին առանց ամուսնու չմնա։ Ես կամենում եմ, որ թող համայն աշխարհին լինի խաղաղություն, թող մեր մեծ Տերը այնպես անի, որ այս խաղաղությունը պաշտպանի ցանկացած ժողովրդների միջև, բայց հարգեկած պարագայում, դուք գիտեք, որ այդ նաև 4-րդ ապրիլյան պատերազմի ժամանակ մեր շրջանի ժողովրդի կողմից միահամուռ, ինչպես համայն աշխարհի հայությունը մեկ բռունցք եղավ, նաև մենք նույնական օգնություն ցուցաբերեցինք մեր
հայրենակիցներին, որովհետև մենք ճավախցիներս ցանկացած պահին եւ ուրախության եւ տխրության պահին, որովհետեւ մեր երակների մեջ հոսում է հայ այրունը եւ ցանկացած պահին պատրաստ ենք լինելու օգնություն ցուցաբերելու։ Ընդհանրապես մենք $40,000 սահմաններում դա մենք մեր մունիցիպալիտետի բնակիչների կողմից, ինչպես դուք գիտեք, նաեւ մեր այն հայրենակիցները, որոնք օտարության մեջ են Մոսկվայում, Ռուսաստանի տարբեր անկյուններում կամ այլ երկրներում, նաև յուրաքանչյուրը իրենց նյութական օգնությունն են ցուցաբերել այդ զոհված ընտանիքներին։ Ես հուսով եմ, որ հայ ժողովրդի պայքարը արդար է եւ հայ ժողովրդի հաղթանակները շարունակվելու են։ Շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալում եմ այս տոնի կապակցությունը։ Ինչպես արդեն նշվեց, յուրաքանչյուր վետերանի պետբյուջեից տրվեց 600-ական, տեղական բյուջեից 300-ական լարի դրամական պարգև, իսկ թվով 4 զոհվածների ընտանիքներին պետբյուջեից 300-ական, տեղական բյուջեից 150-ական լարի գումար, եւ մեր պետության վարչապետ Գյորգի Կվիրիկաշվիլի կողմից հատուկ շնորհավորական բացիկներ։ Գոմես մեր վետերանների համար հատկացրել ենք, իհարկե դա քիչ գումար է, բայց մեր կողմից մեր հնարավորության սահմաններում 300 լարի, նաև մեր Վրաստանի կառավարությունը Վարշավայի գլխավորությամբ հատկացրել է մեր վետերանների համար 600-ական լարի, որը փոխանցվելու է իրենց հաշվահամարների վրա, նաև Վարշավայի կողմից յուրաքանչյուր վետերանին կա շնորհավորական համարձում նամակ, Իտալիան համարձում։ Եվ բոլորիդ շնորհավորում է այս հրաշալի տոնի գաբարտությամբ, ցանկանում է ձեզ առողջություն, երկար տարիների կյանք, եւ իմացեք, որ ոչ պետությունը եւ ոչ շրջանի ղեկավարությունը ցանկացած ազնվորություն միշտ ձեզ գնահատում է, միշտ ձեր կողքին է եւ ուրախ է, որ դուք այսօր կաք։ Իհարկե տարիքը այնպես է, որ ցանկացած մարդ, բայց բոլոր դեպքերում այս արոյական, այս մեծ ուշադրությունը ձեր նկատմամբ նաեւ պետության կողմից, Վարշավայի կողմից։ Ի պատիվ վետերանների գառնի ռեստորանում մունիցիպալիտետի ղեկավարների կողմից տրվեց տոնական ճաշկերույթ։